Ընդամենը 42 կիլոմետր գնացքի գիծ պիտի տեղադրեն, Ադրբեջանն իր մասում արե վերջա։ Ամեն կիլոմետրի վրա մաքսիմում թող ծախսվի 1 միլիոն դոլար, 42 կիլոմետրի լավ 40 միլիոն, 8 միլիոն է թող լինի, չգիտեմ, ընդ բուտկա մուտկա դնեն այդ աշխատողների բան։ Այդ քեզ է լավ 50 միլիոն, 50 միլիոն դոլար պիտի տնեն, ընդամենը մի հատ երկաթգիծ սարքեն։ Ինչ ներդրումներ, ինչ Ամերիկա, դրա այդ եղածի էլ 74% փող ամերիկացիներն են վերցնելու, 26% գցեն սրանց ձեռը։ Ճիշտ է ասում։ Էնի ճիշտ է ասում, էս հիմար հիմար դուս է տալի։ Միշտ էլ տենց է ելել։ Հետո էլ ասում եմ, մեզ փող են տալու։ Փողն էլ ինչքան պիտի, կոպեկներ։ Հենա, օդային տարածքը վաղուց Հայաստանը բացել Ադրբեջանի համար։ Ալիևն էլ ասում է, դա մեր օդային Զանգեզուրի միջանցքն է։ Հիմա կառուցում ենք ցամաքային սա։ Գիտես չէ՞ Հայաստան ինչքան փող են։ Տարեկան 150 հազար դոլար։ Տիկին Աննայի Lexus-ը դրանից թանկ է։